Ապագան աշխատում է հոգուտ կամ ինվերնաս մարդկանց, ապագայի նկատմամբ հավատը հաստատվում է մեր օրերում։ Բարի երեկո, եթերում ապագան այսօր հաղորդաշարն է։ Այսօր իմ զրուցակիցների հետ կփորձենք վերլուծել երկրում տիրող ներքին իրավիճակը, քաղաքական վերադասավորումների պատճառները և հետևանքները։ Այսօրվա իմ հյուրերն են Արկադի Կիրակոսյան, հզոր ապագա կուսակցության նախագահ, Տաթևիկ Ափեցյան, օրինաց երկիր կուսակցության երիտասարդական միության քաղաքական խորհրդի անդամ, Վաղարշակ Հակոբյան, երիտասարդ քաղաքական գործիչների ասոցիացիայի նախագահ, Արտաշես Խալացյան, երիտասարդական խորհրդանի անկախ պատգամավորական խմբի անդամ։ Հուսամ կհամաձայնեք այն մտքի հետ, որ երկրում տիրող իրավիճակը և ծառացած հիմնախնդիրները արդեն խիստ շոշափելի են դարձել։ Այդ առիթով ես առաջի հարցս կփորձեմ ուղղել ձեզ, պարոն Հակոբյան, ինչպես եք վերաբերվում քաղաքական էլիտայի հնչեցած կարծիքների մասին միմյանց նկատմամբ, և արդյոք ուսուցողական է նման քաղաքական վարկագիծը առհասարակ երիտասարդ քաղաքական գործիչների համար։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Արզանյան, նշեմ, որ քաղաքական էլիտայի հնչեցրած գնահատականներին վերաբերվում եմ ոչ միանշանակ։ Իհարկե ամեն գնահատականի մենք կարող ենք անդրադառնալ առանձին, սակայն եթե ձեր հարցը ընդհանուր է, ես պատասխանեմ այդ հարցին ընդհանուր։ Քաղաքական էլիտայի գնահատականները շատ հաճախ ժողովրդին կարող են գցել անկանխատեսելի քաղաքական գործընթացների հիմքում։ Ես կցանկանայի, որ ցանկացած քաղաքական գործիչ որևէ գնահատական տալուց, հնչեցնելուց կամ որևէ քաղաքական քայլ կատարելուց առաջ համակողմանիորեն մտածեր բոլոր երկրի մասին և կիսեր այն պատասխանատվությունը, որը իր գործընթացների հիմքում հետ է վերադառնում իրեն։ Քաղաքական էլիտայի հնչեցրած գնահատականներին վերաբերվում եմ ոչ միանշանակ։ Խնդրեմ այլ կարծիքներ, պարոն Խնդրեմ։ Քաղաքական էլիտայի վերջին ժամանակահատվածում հնչեցած գնահատականները ընդհանուր առմամբ տեղավորվում են հայաստանյան քաղաքական ավանդույթների շրջանակներում։ Փորձեմ հիմնավորել ասածս։ Հայաստանում քաղաքական գործընթացները 90-ականների սկզբից միշտ տեղավորվել են տվյալ պահին իշխող քաղաքական ուժի շահերի շրջանակներում։ Դրա պատճառներից մեկը նաև 1995 թվականին ընդունված սահմանադրությունն է, որով ըստ էության ստեղծվեց սուպերնախագահի ինստիտուտը, և նախագահը այդպիսով ձեռք բերեց անվերահսկելի լծակներ ամբողջ քաղաքական համակարգի նկատմամբ։ Դրա հետևանքով են նաև, որ ընդդիմությունը ըստ էության քաղաքական համակարգում կարևորագույն ինստիտուտներից մեկը լինելով, պարտվողը ոչինչ չի ստանում, հաղթողը ստանում է ամեն ինչ այդ սկզբունքի շրջանակներում, միշտ մարգինալացվել է քաղաքական դաշտում։ Դրա հետևանքով էլ նրա կողմից հնչեցված գնահատականները միշտ կրել են ռադիկալ բնույթ, և չկարողանալով ինտեգրվել քաղաքական գործընթացներում, քաղաքակիրթ քաղաքական գործընթացներում, ինչու՞ չէ նաև համակարգային խնդիրների պատճառով, ընդդիմությունը ստիպված է եղել իր քաղաքական ապագան որոնել փողոցներում և ժողովրդավարությունը դուրս բերել պետական ինստիտուտներից։ Հետևաբար քաղաքական էլիտայի ամբողջ վարկագիծը 90-ականների սկզբից, եթե խոսենք ընդդիմության մասին, նաև իշխանության մասին, խիստ կանխատեսելի է և տեղավորվում է մեր նորանկախ հանրապետության պատմության ընդհանուր տրամաբանության մեջ։ Այսինքն համարում եք, որ ամեն ինչ իր հունով է ընթանում։ Ամեն ինչ ընթանում է իր հունով, նաև այդտեղ ես կարող եմ նշել, որ ըստ էության սահմանադրական նաև որոշակի երաշխիքներ չունի ընդդիմությունը քաղաքական համակարգում լիարժեք գործելու համար, նույն ասենք վերահսկողական լծակները եւ այլն։ Ընդդիմությունը երբեք չի կարող ունենալ սահմանադրական վերահսկողություն կամ լծակներ։ Ընդդիմությունը կարող է ունենալ սահմանադրական վերահսկողության սահմանադրական լծակներ, եւ դա շատ պետություններում կիրառվում են, ենթադրենք նույն հակակոռուպցիոն մարմիններ են ստեղծվում, որոնց ղեկավարումը վերապահում է ընդդիմությանը, դրանով իսկ ստեղծելով նաեւ մրցակցություն իշխանության եւ ընդդիմության միջեւ, փոխադարձ այդ վերահսկողությունը բերում է նաև փոխադարձ զսպումների, և ըստ էության ընդդիմությունը Հայաստանում չունի պետական կառավարմանը գործում մասնակցելու լծակներ, իսկ ըստ էության ընդդիմությունը նաև քաղաքական իշխանության մի մասն է կազմում, և դրա մեղավորներից մեկը համարում եմ նաև որպես համանդրագետ նաև համանդրության մեջ որոշակի երաշխիքների և անպատասխան նորմերի բացակայությունը, որը որ հնարավորություն է տալիս իշխող ուժին, ընդ որում կապ չունի, թե այդ ուժը տվյալ պարագայում որ ուժն է, ցանկացած ուժ
ըստեղության ստանում է անվերահսկելի լիազորություններ ընդհանուր պետական իշխանության իրականացման մեջ, ինչը նաև ռադիկալացնում է ընդդիմությանը և բերում է Հայաստանում ըստեղության պերմանենտ ցնցումների որոշակի, այսպես ասած, պարբերականության։ Մեր պարագայը մի քիչ այլ է, մենք բոլորս տեղակենք, որ հակակոռուպցիոն հանձնաժողովի նախագահ ով է, ըստ էության վերջերս հայտնի դարձավ, այլ կարծիքներ։ Քաղաքական էլիտայի հայտարարությունը տեղավորվում է ազգային հարաբերությունների մեջ, անցել են ճանապարհ ընթացքում անձնական կարծիքը ձևավորվել է քաղաքական դաշտ, և այդ առումով իրենց ճանապարհը իրենք գինեն, բայց քաղաքական օրակարգ բերել ես չէի ընդունի։ Ավելի լուրջ կլներ քաղաքական օրակարգը ձևավորվել այլ հարթության վրա։ Քաղաքական բանախոսությունը պետք է լինի քաղաքական բանախոսություն, ազնային հարթությունը ազնային հարթություն։ Ճիշտ է, ով ուժեղ է, նայել ճիշտ է։ Ընդդիմադիր առաջնորդի դերակատարումը ում կհանձնվի, և ըստ էության մենք ունենք իշխանություն և չունենք նրան հակակշիռ, մեզ պետք է, և իշխանով կարելի հասկանալ, մեզ պետք է կոնսոլիդացիա, ընդդիմադիր դաշտում հարկավոր է կոնսոլիդացիա, և քանի որ ընդդիմություն չունենք և առաջնորդ հետևաբար չեն կարող ծնել առաջնորդեր, ըստ էության ուզում եմ հասկանալ, ով է լինելու մեր հետագայի ընդդիմության կոնսոլիդացիայի հիմքը և ով է կարող լինելու այդ ընդդիմախոսության կարող լինելու, խնդրեմ։ Նախ շնորհակալություններ ավելի համար, ողջունում եմ ձեր հաղորդաշարը, ցանկանում անխափան եթեր։ Իսկ ինչ վերաբերվում է հարցին, նշենք, որ վերջի շրջանում Հայաստանի քաղաքական, ներքաղաքական դաշտում տեղ ունեցող փոփոխությունների արդյունքում ընդդիմադիր դաշտը հայտնվեց վակուումի մեջ։ Նախ նշենք, որ ակնհայտ է, որ Գագիկ Ծաղկյանը դարձել էր ընդդիմադիր դաշտի առաջնորդը, սակայն տեղ ունեցող վերջին իրադարձության շրջանում Սերժ Սարգսյանին և Հայաստանի Հանրապետական կուսակցությանը հաջողվեց լիովին մեկուսացնել Գագիկ Ծաղկյանին, և ինքը ամբողջովին դուրս եկավ քաղաքական դաշտից, իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հայտնվեց շատ ծանր դրության մեջ։ Ակնհայտորեն չարդարացան նաև Հայ ազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի քաղաքական հաշվարկները կապված Բարգավաճ կուսակցության հետ, որի արդյունքում չաղթարացրեցին ժողովրդի հույսերը, թե Գագիկ Ծաղկյանը, թե Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իսկ ինչ վերաբերվում է Ռաֆի Հովանիսյանին, ինքը նույնպես համագործակցում էր, ինքը հայտնվեց մեկուսացված իրավիճակում, քանի որ համագործակցում էր Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծաղկյանի հետ և Լևոն Տեր-Պետրոսյանի։ Տվյալ պարագայում ես կցանկանայի նշել, որ ամրապնդվեց օրինակ երկիր կուսակցության առաջնորդ Արթուր Բաղդասարյանի դիրքերը, ինքը կարողացավ ժամանակին ճիշտ կողմնորոշվել, չմիանալով եղյակին։ Ցանկանայի ավելացնել, որ նշված պարագայում օրինակ երկիր կուսակցությունը ունենալով քաղաքական պայքարի իսկական փորձ, տվյալ քաղաքական իրավիճակում ինքը կարող է ստանձնել ընդդիմադիր դաշտի առաջնորդի դերը և իշխանափոխության համար մղվող պայքարը տանել դեպի հաղթանակ։ Իսկ մերը կողը խանգարում։ Տվյալ պարագայում խանգարողներ չկան և մենք պատրաստ ենք ցանկացած քաղաքական պայքարը հասցնել ցանկացած հաղթանակի։ Դուք ինչպես եք պատկերացնում իշխանափոխության համար ձեր կուսակցության մղվելիք պայքարը և ում եք տեսնում դաշնակից քաղաքական դաշտում, և ընդհանուր առմամբ դուք նպատակահարմար ինչու՞ չհամարեցիք նախ հիմնական ընդդիմադիր դերակատարների հետ գործել, չէ՞ որ ռեսուրսի խնդիր կա, և արդյոք դուք միայնակ պատկերացնում եք ձեր գործունեությունը ընդդիմադիր դաշտում։ Նշեմ, որ օրինակ երկիր կուսակցությունը ունի հսկայական փորձ իր քաղաքական գործունեության ընթացքում, և ինքը միանշանակորեն կարողանա դուրս գալ քաղաքական պայքարում հաղթանակած, դա անկասկած է։ Այսինքն ալ քաղաքական ուժերի հետ փորձի փոխանակում չունեցիք։ Օրինակ երկիր կուսակցությունը մինչև օրս էլ համագործակցում է բոլորի հետ։ Խնդրեմ, մնացյալ ուժերի մասին հնչեցրած կարծիքների մասին հետ համեմիտեք, թե ոչ։ Պարոն Արզանյան, ցանկ սկզբից ես հարց ունեի ձեզ, և հիմա հարցը ստամ դուք ձեր խոսքում նշեցիք երկու անգամ, մեկի փոխարեն, որ ստեղծված իրավիճակում մենք փաստացի չունենք ընդդիմություն։ Այսինքն ես ուզում եմ կոնկրետացնել, մենք չունենք ընդդիմության լիդեր, թե չունենք ընդդիմություն։ Դուք ինչ նկատի ունեիք։ Մենք այսօր չունենք ընդդիմության լիդեր, չունենք մի մարդ, ով կկոնսոլիդացնի իշխանությունը։ Այսինքն ընդդիմություն ունենք,
ընդդիմություն ըստ էության միշտ էլ ունենք։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ չունենք ընդդիմություն, այսինքն թերևս հնարավոր է։ Հա։ Այսինքն ունենք ընդդիմություն, ունենք ընդդիմություն, ունենք լիդեր, ունենք կոնսոլիդացիա, մի համակարգ, որի շուրջ կհամախմբվի ընդդիմությունը, չկա այդպեսին։ Օրինակ մեր գեղեցկուհին շատ հստակ շարադրեց, որ ինքը տեսնում է ընդդիմության հաղթանակը, ինչքանով ես հասկացա, ինչքանով ձեր միտքը տեղավորվեց իմ տրամաբանության մեջ միանձնյա։ Սակայն ես կուզեի շատ հետաքրքիր է, որպես եւ որպես քաղաքական վերլուծաբան եւ որպես ես հաղորդման հաղորդավար, ձեր կարծիքը ինձ շատ հետաքրքիր է։ Իսում եք այդ կարծիքը թե ոչ։ Ես ճիշտն ասեմ, չեմ կարող արտահայտել, կփորձեմ ճեզոքություն պահպանել։ Որոշ ռեպլիկ կանեմ այդ ընդդիմության լիդերի հետ կապված, ընդհանուր առմամբ, ինչպես ասում են, սուրբ տեղը դատարկ չի մնում եւ հաստատ կգտնվի այն մեկը, որը կկոնսոլիդացնի հանրությանը, որովհետև ըստ էության խնդիրները, որ կան Հայաստանում, դրանք ոչ միտեղ, եթե ասենք բարգավաճ Հայաստան կուսակցությունը, ասենք այսպես ասենք, դադարեցրեց իր ակտիվ մասնակցությունը քաղաքական պրոցեսներին, դրանով իսկ չդադարեցին իրենց առկայությունը երկրում առկա խնդիրները։ Պարզապես ընդդիմության լիդերը պետք է, ապագա լիդերը պետք է դասեր քաղի նախորդների սխալներից, եւ մենք պետք է ավելի շատ երևի թե ոչ թե լիդերը, այլ լիդերության մասին խոսենք, որովհետեւ ընդդիմության միանձնյա ղեկավարումը մենք տեսել ենք, որ որևէ օգուտ չի տալիս, որովհետեւ ցանկացած մեկ անձ, եթե նա չունի որոշակի մեխանիզմ իր վրա, հենց թեկուզ ընդդիմության ներսում վերահսկողության եւ այլն, ինքը միշտ խոցելի է, եւ ստացվում է, որ քաղաքական գործընթացները պայմանավորվում են մեկ կամ մի քանի անձանց անձանցով, իսկ նրանք կարող են ունենալ թե մարդկային իրենց թուլությունները, միտեղ կարող են ինչ-որ բանից վախենալ, նրանց վրա կարող են ցանկացած քաղաքական լծակներ բանեցվել, բայց դրա համար ընդհանուր գործը, իսկ ընդդիմությունը ինքը պետք է մշակի իր օրակարգը, եւ այդ օրակարգի շրջանակներում ընդհանուր գործը չպետք է պայմանավորվի մեկ կամ մի քանի անձանցով։ Հենց ինձ թվում է ընդդիմության հիմնական անհաջողության հիմնական պատճառներից մեկը գերանձնավորվածությունն է։ Լավ, իսկ հանուն առնում եմ քաղաքական դաշտը, եւ եթե խոսում ենք ընդդիմության մասին, ընդդիմության գերանձնավորվածությունն է։ Լավ, իսկ համոզիտ եք այն մտքի հետ, որ ամեն մի չկայացած հանրահավաք ըստ էության նոր արտագաղթի խթան է հանդիսանում։ Ըստ էության ընդդիմության մենք գալիս ենք ընդդիմության եւ ընդհանրապես քաղաքական դաշտի պատասխանատվության խնդրին։ Ցանկացած քաղաքական, եւ եթե դուք հասկացաք ես ինչ ասեմ, իհարկե, ցանկացած քաղաքական ուժ իր չստացի, որ հայտնի քաղաքական ուժի սլոգանն եմ ասում, խոսքը եւ գործը պետք է մեկտեղվի, եւ ցանկացած պարագայում, եթե դու հանձն ես առնում առաջնորդի ժողովրդին քո օրակարգի իրականացման ուղղությամբ, հետո հանկարծակի դու հետքայլ ես անում, տվյալ դեպքում հանրավակը դադարեցնում ես, կամ ցանկացած քաղաքական պատասխանատու գործընթաց դու դադարեցնում ես, բնականաբար դու ժողովրդի մոտ քո համարումն ես կորցնում, եւ իհարկե կլինեն նաեւ որոշակի զանգվածներ, որոնք որ իրենց բողոքը կարտահայտեն արտագաղթով։ Ցավոք սրտի, հայ հասարակությունը դեռևս անհրաժեշտ քաղաքական մշակույթը չունի քաղաքական ուժերի վրա ներգործելու համար, եւ այսպես ասենք, իր բողոքը շատ հաճախ ոտքով է արտահայտում, այսպես ասենք, եւ հեռանում է։ Դա ըստ էության քաղաքական ուժերի պատասխանատվության լուրջ խոտանի մասին է խոսքում, տվյալ դեպքում ընդդիմության։ Շնորհակալություն։ Պարոն Կիրակոսյան, դուք ինչ կասեք։ Ես ավելի շատ քաղաքական դաշտի, ընդդիմության դաշտի չեզոքացում, ես ավելի շատ տպավորությունը իմ անձնական կարծիքով կարուն ամառ աշուն հավաքածուների շարունակությունը բարգավաճի միանգամից անհետացումը։ Կարուն է գալու թեժը լինելու, աշուն է գալու թեժը լինելու, եւ ոչինչ չեղավ։ Հիասթափություն մեկ։ Մենք հիմա հավաքվելու ենք մոբիլիզացիա ենք անելու մի այլ տեսակ, այլ նորմալ։ Դուք ասվածը հզոր ապակա կուսակցությունը։ Ես ի նկատի ունեմ, ես դրամա իմ, ես այդ ժամանակ հզոր ապակա գոյություն չունեմ, ես ի նկատի ունեմ ընդդիմատիր դաշտի կոորդինացիոնը։ Որ ժամանակ գոյություն չունեմ, որ ասում էին աշուն, գարուն, այդ ժամանակ հատվածում դեռ այդ չկար, ընդհանրապես գոյություն չունի։ Իսկ երբ որ նոր ժամանակներ կուսակցությունը բոլորը հավաքված ասում էին աշունը, մենք հեղափոխություն ենք անել համդրական ճանապարհով, կարուն ենք անել եւ չեղավ։ Ժողովուրդը սпасեց, կոնսոլիդացվեց որոշակի ուժերի շուրջ եւ ելի հիասթափություն։ Եվ վերջի հիասթափությունն էլ երևի թե փորձենք տարվա եղանակների հետ չկապենք, այլ ընդհանուր քաղաքականացնենք հարցը, փորձենք հասկանանք ինչ ուղղությամբ է շարժվել հզոր ապակա կուսակցությունը։ Հզոր ապական այս պահի դրությամ գնում է ամրապնդման ու մարզային կառույցների ստեղծմամբ, առաջնահերթ վերակազմակերպման գործընթացում եւ ամենակարևոր
սկզբունքը մեր ձևավորված այս պայի դրությամբ եկել ենք անելու մեր ուժերի հնարավորության չափով, ոչ վադաբանելով, ոչ կրվելով, ոչ հայելով, արդայդելով մեր կարծիքը, անելով մեր չափով, մեր հնարավորությունների սահմանով մեր աշխատանքը, եւ դա ժամանակը ցույց կտա, իշքան կհաջողվի, չի հաջողվի։ Այսինքն ձեր մոտ կառուցողական գործելա ոչ է։ Այո։ Ոչ ընդդիմադի, ոչ իշխանամետ, կառուցողական։ Ցենտրիստական։ Հասկանալի։ Լավ, փորձենք հասկանալ մեկ այլ հարց։ Շատերի մոտ հարց է առաջանում, արդյոք արդյունավետ է ազգային ժողովը որպես վարսագույն օրենսդիր մարմին, այն պարագայում, երբ որ այնտեղ գործող և ցանկացած օրինագիծ անցնում է այն դեպքում, երբ որ քաղաքական մեծամասնությունը հավանություն է տալիս այդ օրինագծին։ Խնդրեմ կարծիքներ։ Տվյալ սուբյեկտի քաղաքական կենսագործունեության պատասխանատվությունը նախ եւ առաջ ժողովրդի, այսինքն մեր բոլորի քաղաքացիների ուսերին է։ Ինչու՞, որովհետեւ դրա պատճառը մենք բոլորս շատ լավ գիտենք։ Մենք ինքներս մեր քվեով ձևավորել ենք արդի քաղաքական իրավիճակը երկրում։ Անկախ նրանից, ոմանք կասեն ընտրությունները որոշ չափով կեղծված են, ոմանք կասեն ամբողջովին են կեղծված, ոմանք կասեն կեղծված չեն, բայց սրա քաղաքական պատասխանատուն Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Մենք նախ եւ առաջ պետք է գիտակցենք սա։ Երկրորդ, անդրադառնում արդեն կոնկրետ ձեր հարցին, դուք նշեցիք, որ արդյոք արդյունավետ է ազգային ժողովը, երբ որ այնտեղ գերիշխում է քաղաքական մեկ ուժ։ Ձեր հարցը ինքնին իր մեջ կիրառում է արդեն պատրաստի պատասխան։ Եթե միտեղ կոնկրետ համագործակցություն կարելի ասել կա, բայց եթե միտեղ որոշում, որտեղ որ որոշում է կայացվում, այդտեղ չկա քաղաքական հակակշիռ, այստեղ առաջանում են խնդիրներ։ Եվ մեր երկրի քաղաքական իրավիճակը այնպիսին է, որ քաղաքականության որոշումը կոնկրետ կատարվում է մի ուժի կողմից, և սա իր հետևից բերում է բոլոր այն ոչ դրական երևույթները, որը կա արդյոք մեր երկրում այս, բայց ամեն ինչի մեջ միայն վատը պետ չէ տեսնել, ամեն ինչի մեջ միայն բացասականը պետ չէ տեսնել։ Ես վստահ եմ, որ եթե մենք շատ փորփրենք, բավականին դրական բաներ մեր երկրում կա։ Օրինակ, ես կարծում եմ, որ մեր մոտավորապես 20-ամյա անկախության շրջանում ավելի շուտ վերջի մի քանի տարիների ընթացքում ամենակարևոր ձեռքբերումը, որը որ ունի Հայաստանի անկախ հանրապետությունը, իհարկե ռազմավարական նշանակություն ունեցող տարբեր բաներ չհամեմատելով նրանց հետ, դա քաղաքացիական հասարակության ձևավորումն է։ Ես ինքս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես երիտասարդ, որպես որոշ չափով ակտիվություն ունեցող երիտասարդ, կներեք ես ձեզ ընդհատեմ, իսկ այդ առումով ինչ էր անում երիտասարդ քաղաքական գործիչների ասոցիացիան անպարագայում, երբ որ ես կարդացի մինյուտ, այնտեղ գրված էր, որ եղբայրությունը ձգտում է իշխանության, այն ժամանակ դուք ձգտում էիք իշխանության, իսկ հիմա ինչ եք անում։ Պարոն Արզանյան, շատ ճիշտ նշեցիք, այդ նյութը եղել է մոտավորապես տարի կես առաջ, երբ քաղաքական գործընթացները որոշակի, կամ երկու տարի չեմ էլ հիշում արդեն, մոտավորապես քաղաքական գործընթացները որոշակի սրացում եւ անկում էին ունենում հենց այդ ժամանակաշրջանում, մինչեւ հիմա մենք, մեր գործընկերները, մեր ընկերները, մենք չգիտենք ով է նյութի հեղինակը, խիեր նյութը եւ այլն։ Իսկ համամիտ եք դրա հետ։ Ինչ համամիտ եք դրա հետ։ Իհարկե ոչ, պարոն Արզանյան։ Իսկ ինչի եք ձգտում։ Մենք ձգտում ենք գոնե մի լուման ճակերտների մեջ ունենալ մեր երկրի քաղաքացիների կյանքը, դեպի դրականը, դեպի բարեկեցիկը, դեպի լուսավորը, դեպի լավ ապագան։ Այսինքն ընդդիմադիր եք։ Մեր ընկերը շատ լավ բառ նշեց, ասեց ցենտրիստական։ Ես կուզեի այդ բառը հայերեն արտահայտել կենտրոնամետ, ճիշտ է։ Կենտրոնամետ բառը դա շատ ճիշտ բառ է։ Ես ձեզ կոնկրետ պատասխանեմ։ Երիտասարդ քաղաքական գործիչների ասոցիացիան ինքը հասարակական կազմակերպություն է։ Նա քաղաքական, վերլուծական, հասարակական կազմակերպություն է։ Իսկ քանի ինչքանով որ դուք տեղյակ եք, մեր սահմանադրագետ ընկերը մեզ կօգնի, հասարակական կազմակերպությունը կոնկրետ քաղաքականությամբ չի զբաղվում։ Հարկավոր է կամք եւ վճռականություն։ Օկեյ, ես ձեր հետ համաձայն եմ։ Այո, հարկավոր է կամք եւ վճռականություն, բայց քաղաքական կենսագործունեությունը դա ամեն մարդու սուբյեկտիվ կարծիքն է։ Ես զբաղվում եմ քաղաքականությամբ որպես անհատ, սա այլ հարց է, իսկ մեր կազմակերպության անդամներին ես ուղղորդում եմ ինչ որ տեղ, սա լրիվ այլ հարց։
Իսկ ուղղորդել եք։ Կարող եք հարցնել մեր անդամներին։ Ես նրանց հետ ծանոթացել եմ անձնապես, բայց կարծես։ Ես անձնապես կարող եմ ծանոթացնել։ Լավ, շնորհակալ եմ։ Այլ կարծիքներ այս հարցի շուրջ։ Ազգային ժողովի դերի վերաբերյալ ես ընդամենը երկու ռեմարկ կանեմ։ Առաջինը, որ ազգային ժողովի արդյունավետությունը առաջին հերթին կախված է ընտրական ինստիտուտի նկատմամբ ժողովրդի վստահությունից, ուստեղ կապ չունի, թե կոնկրետ ազգային ժողովում ինչ որ ուժ ունի, բացարձակ։ Փորձեմ ձեզ ընդհատել, մեր ընտրական պրակտիկան և ընդհանրապես ընտրական մշակույթը մեր մոտ չի անցնում դրամային մշակույթին։ Տարբեր կարող են կարծիքներ լինել, բայց փաստայինն է, որ ընտրական ինստիտուտը, ինչ արմով, մեկ վարք են ասարտեմ, ընտրական ինստիտուտը այս կամ այն պատճառով, բայց չի վայելում ժողովրդի վստահությունը, և հենց դա է պատճառը, որ որոշ առումով ազգային ժողովի գործունեությունը կարելի է գնահատել անարդյունավետ, քանի որ կապ չունի, թե տվյալ գումարման ազգային ժողովում ենթադրենք տվյալ ուժը ունի բացարձակ մեծամասնություն, թե ոչ, եթե ժողովրդի բացարձակ մեծամասնությունը հավատում է, որ ընտրությունները անցել են այնպես, ինչպիսի որ խճանկար է ձևավորվել պարլամենտում, ապա որևէ խնդիր չկա, իրականում ժողովրդավարությունը բացարձակապես չի նշանակում, որ չի կարող ձևավորվել այդպիսի վիճակ, կարող է, և հենց օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հենց այդպես էլ լինում է, երկու քաղաքական ուժերից որևէ մեկը տվյալ ընտրական ցիկլում ըստ էության վերցնում է մեծամասնությունը պարլամենտում, այլ հարց է, որ հենց իմ նշած այդ հակակշիռներն ու զսպումները այնտեղ բավական պրակտիկ և արդյունավետ կիրառվում են, և ընդդիմությունը ըստ էության քաղաքական գործընթացներից այդ քառամյա կամ հնգամյա ցիկլում դուրս չի մնում, ինչպես որ մեզ մոտ է, որտև կան իրոք համակարգային և նաև սահմանադրական խնդիրներ, և առաջինը նշելով ընտրական ինստիտուտի ըստ էության անկատարության հարցը, երկրորդը ես կնշեմ, որ ցավոք սրտի պարլամենտում մեծ թիվ են կազմում գործարարները, և հայտնի է, որ նույն ազգային ժողովը ունի կարևոր նաև ֆինանսատնտեսական գործառույթ, տնտեսական ֆինանսական բնույթի օրենքների ընդունման նաև առումով, և այստեղ անխուսափելի շահերի բախում է։ Ձեր խոսքից ես հասկանում եմ, որ դուք կողմ եք համամասնական ընտրակարգ համակարգին։ Միանշանակ, և դա նաև ավելի քաղաքական է դարձնում պարլամենտը որպես այդպիսին, և երկրորդը, իսկ վտանգ չկա, որ այդ դեպքում այդ օլիգարխները և այն մարդիկ, ովքեր որ հարստարում են երկիրը, այդ դեպքում կլինեն ցուցակներում, այսինքն այսպիսի մի ավանդույթ կա Հայաստանում, սովորաբար մեծամասնական ընտրակարգով իրենց տեխնացիոնը դնող այդ օլիգարխները, գործարարները, նրանք պաշտոնապես իրենց չեն ասոցացնում որևէ կուսակցության հետ, և կուսակցություններն էլ ըստ էության, որոնք որ աջակցում են այդ անձանց, իրենք էլ պաշտոնապես հայտարարում են, որ մարդը իր սահմանադրական իրավունքն է իրացնում, և ասենք ունի ընտրվելու իրավունք, դնում է իր տեխնացիոնը, բայց երբ որ քաղաքական կուսակցությունը, քաղաքական գործընթացները արդեն համամասնական ընտրակարգով իրականացվեն, ընտրությունները, այդ դեպքում արդեն կառաջանա կոնկրետ քաղաքական ուժի պատասխանատվության խնդիրը այս կամ այն անձի իր շարքերում, իր ցուցակում ներառելու համար, և այդտեղ արդեն ինձ թվում է գործընթացները կգնան ավելի շատ քաղաքական լոբինգի ուղղությամբ, որը շատ քաղաքակիրթ նաև լծակ է քաղաքական գործիչների վրա ազդելու իմաստով, ինչը որ ժամանակակից աշխարհում լայնորեն կիրառվում է, այսինքն գործարարները ոչ թե անմիջականորեն են ներգրավում քաղաքական գործընթացներում, ինչը բնականաբար անարդյունավետ է դարձնում պարլամենտի գործունեությունը, այլ դա կարող են անել որպես հասարակական շերտ, որը որ կունենա իր կարծիքը արտահայտող, ներկայացնող պատգամավորներ, քաղաքական գործիչներ պարլամենտում, դա շատ ավելի քաղաքակիրթ է, քան երբ պատգամավորը, որը ինքը ենթադրենք տվյալ ոլորտում իրականացնում է գործարար գործունեություն, բնականաբար նա չի կարող, այսպես ասենք, իր շահերին դեմ գնալ, ցանկացած մարդը առաջնորդվում է նախևառաջ իր սեփական շահերով, և բնականաբար դա նաև օրենքների որակի և հասարակական ընկալման վրա բացասաբար է։ Շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Հակոբյան, պարոն եք ավելացնելու։ Գործարար պատգամավորների հետ կապված է, նրանք ազգային ժողովում են և անմիջականորեն կարող են առաջադրվել և այն և այն։ Ես կարծում եմ, որ համամասնական ընտրակարգի փոխվելը, սահմանադրության փոփոխությունը, սա կարող է շատ քիչ ազդեցություն ունենալ դրա վրա։ Այսօր հարցը սահմանադրական բարեփոխումներ չի, համակարգային է, դա միայն իհարկե, եթե միայն դա փոխվի, կարող է ասենք ինքը մեծ նշանակալից ազդեցություն չունենալ,
չունենա, բայց բարեփոխումներ։ Իսկ ինչը պետք է, ուրիշ ինչը պետք է փոխվի, ինչ որ համդության մեջ պետք է կետ ավելացվի, որ մարդը եթե զբաղվում է կամ զբաղվել է գործարարությամբ, պետք է, ես կարող եմ ասել, հիմիկվա ներկայի սահմանադրությունը, երբ որ նշում է, որ ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվել իրավունք ունի պատգամավորը, ինքը գործնական լծակներ, թե ինչպես պետք է զանազանել, իսկ չափորոշիչներ կա, ասենք, չկա, հենց դա էլ առաջացնում է նաև որոշակի տարակարծությունների խնդիր, մարդիկ հավատարմագրային կառավարման են հանձնում, ենթադրենք իրենց բիզնեսը, ասում են ես անմիջականորեն բիզնեսով չեմ զբաղվում, բայց այստեղ պետք է ինձ թվում է բիզնեսով զբաղվելու մեջ ներառել նաև բիզնես ունենալ, եթե դու խոշոր սեփականատեր ես, ենթադրենք դու լավ մենեջեր ես վարձում և այդ մենեջերը իրականացնում է իշակեց որոշակի գործունեություն, քո բիզնեսը զարգացնելու առումով, բնականաբար դու չես ազատվում նորից այդ շահերի բախումից, այսինքն խոշոր սեփականատեր, խոշոր սեփականատերը որոշակի չափորոշիչների համաձայն պետք է ներառվի ձեռնարկատերը։ Լավ, շնորհակալ եմ, մյուս հարցին առադառնանք, ես փորձեմ օրենսդրից դուրս չգանք, երբ մենք հասկանանք մնացած քաղաքական ուժերը, ինչ ապագա ունեն կամ ինչ ապագա եք նախանշում այդ քաղաքական ուժերին, ովքեր մա արկային օրենսդրում, խնդրեմ Օդրա Տապալցյան։ Նախ, ինչպես ես արդեն նշեցի, վերջ իրադարձությունների հետ կապված Հայ ազգային կոնգրեսը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը և ժառանգությունը, իրենք վերջ իրադարձությունների հետ կապված կորցրեցին իրենց ընտրազանգվածի զգալի մասը, իսկ ինչ վերաբերում է դաշնակցության կուսակցությանը, ինքը ներկա իրավիճակում չի ձգտում իր պասիվ քաղաքականությամբ, չի ձգտում գրավել ընդդիմադիր դաշտը և իմ կարծիքով իրենք կպահպանեն իրենց նախկին դիրքերը, օրինակ երկիր կուսակցությունը ինձ թվում է ունի բոլոր հնարավորությունները և անհրաժեշտ ռեսուրսները պայքարելու ներկա քաղաքական իրավիճակում և հասցնելու այն հաղթական ավարտին։ Շնորհակալ եմ, մտքեր, ես առավելապես ասեմ, հարցը փոխեմ, ուղղությունը փոխեմ, ես ուզում եմ հասկանամ այս իրավիճակում քաղաքական ապաթիագոյությունի և քաղաքացու մոտ ապաթիագոյությունի և գոյությունի դեպի հավատը, դեպի քաղաքական թերահավատորեն, դեպի թերահավատորեն են մոտերում դեպի քաղաքական դաշտը, ուզում եմ հասկանամ իրավիճակը ինչպիսին է, հնարավոր է քաղաքացիական շարժումների միջոցով, հնարավոր է ամբողջության միջոցով ստեղծել նոր լիդերներ կամ ստեղծել նոր կառույցներ, ովքեր կմասնակցեն, ովքեր կներգրավեն, կներեք, ովքեր կներգրավում են այս գործընթացի մեջ և կփորձեն կոնսոլիդացնել դեպ իրենց ժողովրդին, իրենց հետևի ստանել։ Ըստ էության կուսակցություններին, թեկուզ կուսակցություններին հավատում են, բայց արդեն իսկ շարժումները և նոր լիդերների ծնունդը հնարավոր է և լինել։ Ես ավելի շատ կողմնակից եմ, այն գաղափարին պարտադիր չեմ դզում լինել, անպարտադիր չի ըմբոստանալ, կարող է և ժողովուրդը ինքնաբուխ միավորվել և գնալ, պարտադիր չի, որ ըմբոստանալ և շուրջը, դա է հարցը, ում շուրջը, շուրջը ցանկացած անձը կարողանա գաղափար և անձը և գաղափարը չկա, գաղափարը բոլորն են, գաղափարը կա, բայց իրականացնողն ով է, բայց ինչու է միջոցը հզոր ապագա, պարոն Արզանյան, բայց ինչու եք դուք զրույցը փոխում մենակ կուսակցությունների գաղափարախոսությանը, ես 7000 քաղաքական գործիչների ասոցիացիային փոխենք զրույցը, հասարակական կազմակերպությունների փորձենք, դուք ինքներդ առաջարկեք, դուք Վաղարշակ Հակոբյանը հանդես եկեք որպես ղեկավար, որպես լիդեր, պարոն Արզանյան, մարդ ինչ որ բան անելուց առաջ շատ լավ պետքա գնահատի իր հնարավորությունները, կարողությունները, այն պատասխանատվությունը, որ ինքը պետքա վերցնի, որ չստացվի նենց ոնց որ ստացվելա միշտ։ Ձեր կառույցը ինչ ժամանակ է գործում։ Մեր կառույցը գործում է արդեն մոտ 2 տարի։ Եվ մեր ուսերի հետևում բավականին գրեցին, որ ձգտում եք դեպի իշխանության։ 2 տարի առաջ գրեցին, դեռևս նորելու կազմակերպության մասին գրում են, որ կձգտում է իշխանության։ Դե փաստորեն այդպեսի բաներ Հայաստանում։ Լավ, ուրեմն շատ լավ եք աշխատում։ Ես պատասխանեմ ձեր հարցին, եթե թույլ կտաք։ Ես կիսատ մնաց, ես կարծում եմ, որ ցանկացած մարդ ցանկացած գործունեություն ծավալելուց առաջ պետք է հասկանա այդ գործունեության պատասխանատվությունը, ես ծավալում եմ գործունեություն, որի պատասխանատվությունը ես կարողանում եմ կրել թե 7000 քաղաքական գործիչների ասոցիացիայի հետ կապված, թե մնացած բնակավարներին, ես երբեք չեմ կարող ծավալել նման գործունեություն, որի պատասխանատվությունը ես կարող եմ չկարողանամ 100%-ով իրականացնել։ Ստեղծված իրավիճակում թող ստեղծվի ուժ, որ կարող է պատասխանատվությունը վերցնել իր ռեսուրսներով։
Ոչ մի հեղափոխ, լավ, երիտասարդի դեր, երիտասարդի դեր, այս ամենը չի կարող երիտասարդ դառնալ։ Ես դա եմ ձեզ ասում, պարոն Արզանյան, այդ չի նշանակում, որ մենք պատասխանատվությունից խուսափում ենք։ Մենք պատրաստ ենք մեր բոլոր քայլերը ուղղել դեպի մեր երկրի ապագայի, բարեկեցիկ ապագային, դեպի լուսավորի փոփոխությանը, վճռականը, սակայն պարոն Արզանյան, պետքա դրա համար լինի համապատասխան դաշտ։ Դաշտը ազատ է, դաշտը ազատ։ Ես կապակցությամբ նշեմ, ուրեմն նախ, երբ ասում ենք հաղթական ավարտ եւ այլն, հայ հասարակությունը միշտ ինչ-որ վախճանաբան քաղաքական պատկերացումներն ի քաղաքական պրոցեսի մասին է։ Ընդհանրացված պատասխան հատրեմ, որտեղ ժամանակը շատ է։ Քաղաքական պրոցեսը ինքը անընդհատ ընթացքի մեջ է եւ հաղթական ավարտ նա չունի։ Ինքը անընդհատ պրոցես է եւ ինձ թվում է, որ որևէ վհատվելու կամ հիասթափվելու հարց չկա, որովհետեւ մենք ընդհանրապես 20-ամյա պատմություն ունեցող երկիր ենք եւ ինքներս սովորելով մեր սխալների վրա նաեւ որոշակի քաղաքական մշակույթ ենք ձեռք բերում, զարգանում ենք։ Եվ նաև ինչ վերաբերում է նրան, թե հասարակական ուժերը, հա, քաղաքացիական շարժումները կարող են փոխարինել կուսակցություններին կամ առաջնորդել ժողովրդին, այդպիսի բան չկա, որովհետև քաղաքականության չենք նշում, որ կա, նշում ենք այն, որ այստեղ ներկային եւ կուսակցականները, եւ հասարակական քաղաքացիական շարժումները միայն կարող են նպաստել քաղաքական պրոցեսներին։ Քաղաքական պրոցեսները ղեկավարելու համար քաղաքացիական շարժումները պետք է ձևա վերաձևավորվեն։ Այն հնարավոր են այդպիսիները, լիդերները հնարավոր են ծնվել։ Իհարկե, քաղաքական պրոցեսի բաղկացած է։ Այո, բնականոն պրոցես, այս այդպես է լինում, ավելին ասեմ։ Իսկ հիմա այս մեր դաշտը այնպեսին է, որ հնարավոր է լինեն։ Ես կարծում եմ, որ հիմա, եթե ներեգություն եմ խնդրում, ես կարծում եմ, որ հիմա հիաստապություն չկա։ Հիաստապություն կա։ Աստեղության մենք աշխատանքի աշխատանքական։ Ես կարծում եմ, որ հենց հիմա մեր քաղաքական դաշտում մի իրավիճակ է, որը թելադրելու է, որ գործող ում եք տեսնում։ Գործող թե պարլամենտում գործող, թե դրանից դուրս գործող ընդդիմության ներկայացուցիչներից բացի, այսինքն ուրիշ, նրանց ոչ մեկին ես չեմ տեսնում։ Ստենդափոխությունը քաղաքականության մեջ դառնում է ավելի արդիական, որովհետև ըստ էության դաշտում եղած ուժերը, նախկին դեմքերը ըստ էության նույնիսկ այլ է վերացարկվել եւ չասել ճիշտ սխալ եւ այլն, իրենք կարեցին այնքան, ինչքան իրենց աշխարհայացքը, իրենց այսպես ասենք հետ սովետական այդ միջանկյալ փուլում իրենց հնարավորությունները թույլ էին տալիս, իրենք կարեցին։ Այսօր կայլացել չկա չարիք առանց բարիկի, որովհետև ավելի սուր է դրված նոր ուժերի, նոր գաղափարների, նոր մոտեցումների ձևավորման անհրաժեշտությունը, ավելի զգուշքին եւ ավելի հետեւողական։ Ընդ որում նախկինների փորձը ինձ թվում է բավական ուսանելի կլինի նոր դեմքերի համար։ Նախկինների փորձը եւ սխալները։ Իհարկե, ուղղակի այս իրավիճակն է մի քիչ վտանգավոր, որովհետեւ ընդհանրացած պատասխան տվեք երիտասարդի դեր այս գործընթացում, ընդհանրացած բոլորը, եւ որովհետեւ ժամանակը շատ սուղ է, մեր մոտ խնդրեմ օրորտապետյան։ Իհարկե, այսօր ցանկացած երկրի ապագան գուշակելու համար պարզապես պետք է նայել նրան երիտասարդությանը։ Ու եւ այսօր մենք Հայաստանում ունենք ակտիվ հայրենասեր մարտնչող երիտասարդություն, որը ցանկացած պահի պատրաստ է պայքարել հանուն Հայաստանի առաջընթացի եւ զարգացման։ Եվ մենք նայելով մեր երիտասարդությունը, ես կարծում եմ, որ որոնցից 4-ը այստեղ արկա են, հասկանալի է։ Պարոն Կիրակոսյան, խնդրեմ ձեր կարծիքը այս հարցի շուրջ։ Քաղաքական ներդրումտափոխությունը տեսնում նոր ուժերի մեջ, նոր գալածող ծերունդների մեջ չլինի։ Ես չլինեմ չանձնավորենք մեկը, ով կարող է ձևավորել այդ ուժը եւ իրականորեն համոզել իր միջոցներով, ռեսուրսներով եւ գաղափարներով։ Դա կլինի։ Խնդրեմ, պարոն Հակոբյան։ Ես կարծում եմ, որ ստեղծված պրոցեսում ակտիվ երիտասարդության դերը ամենաառանցնայինն է լինելու։ Այսինքն կենտրոնում հենց լինելու է երիտասարդությունը, եւ մենք բոլորս, որպես Հայաստանի Հանրապետության պատասխանատու քաղաքացիներ, պետք է անպայման նպաստենք դրան։ Ըստ էության ես պարոն Հակոբյանի հետ համաձայն եմ, նաեւ ժամանակագրական առումով եկել է մի պա, որ այո, մեր սերունդը արդեն ունի բավականաչափ նաև փորձ եւ տարիքները ներում, որպեսզի ակտիվորեն ներգրավվի հասարակական գործունեության մեջ, եւ ես իրոք տեսնում եմ այդպիսի սերունդ, այդպիսի ունակ երիտասարդներ, եւ ինչու՞ չէ, հենց երիտասարդական խորհրդարանում կամ բավականաչափ հասուն, արդեն նաև քաղաքական հասունություն ունեցող անձինք, որոնք նաև անհրաժեշտ կրթական ցեզնել ունեն ակտիվորեն այդ գործընթացների ներգրավելու համար, եւ հենց ես երիտասարդական խորհրդարանը, որպես այս մեր, այսպես ասենք, հասարակական դաշտում առկա նվաճումներից մեկը, կարող եմ համարել հենց այդ մարմնի ստեղծումը, որը որ նաև անհրաժեշտ դպրոց է ապագայում իրենց քաղաքականության մեջ տեսնող երիտասարդների համար, եւ ինչու՞ չէ, նաև քաղաքացիական հասարակության մի օջախ է, որը ակտիվորեն
նաև առնչվում է քաղաքական հիմնական մարմնի ազգային ժողովի հետ, եւ ես կարող եմ ասել, որ բավականաչափ արդյունավետ ստացվում է այդ երկխոսությունը, եւ նաեւ կան որոշ օրինագծեր, որոնք որ մեր երիտասարդ գործընկերների կողմից առաջարկվել են եւ քննարկվում են նաեւ մեր ավագ գործընկերների կողմից ազգային ժողովում։ Շնորհակալ եմ բոլորից, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, ցավոք սրտի մեր ժամանակով սրացուղը, հաղորդումը մոտեցավ իր ավարտին, որպես վերջաբան նշեմ, որ ժամանակն ապագայում ավելի սեղմ ժամկետներով է չափվում, քան անցյալում էր։